Ողջույն, քաղցած սպասում են հարթման շրջանակներում, այսօր բացահայտելու ենք հետաքրքիր գրող Երեմ Կարապետյանին, ով հայտնի է շատ ավելի երկար անունով։ Հետևեք մեր հարթման ընթացքին։ Երկար Բարև ձեզ։ Բարև, շատ օրիգինալ բան, բեմական ելք էր։ Բարի գալուստ իմ ապակետուն։ Քաղցած սպասում են հարթման շրջանակներում, խնդրել ենք, որպեսզի մեզ համար պատրաստեք։ Դավիթը հավատացնում էր ինձ, որ շատ հետաքրքիր երիտասարդ գրողի բանաստեղծի հետ պիտի հանդիպենք, ես միանգամից համաձայնեցի, նույնիսկ եթե համեղ չպատրաստեք, զրույցը կարծում եմ հետաքրքիր կլինի։ Շնորհակալ եմ։ Համեցեք, հուսամ այսօր հրաշալի բանաստեղծություն կստացվի քաղցած։ Շատ լավ, բայց մինչև ներս գալը մի փոքր խոսենք ձեր փողոցի մասին։ Նախ գտնվում ենք Մուսալերում, ճիշտ է։ Ահա։ Դուք Մուսալերցի եք։ Ես էստեղ եմ ծնվել։ Ահա։ Մուսալերցի չեմ, կարծում եմ ամենտեղից եմ, բայց ոչ Մուսալերից։ Թե էստեղ անցել եմ մանկությունս, այս հատվածում առաջին անգամ հենց այս Բաքում քրոջս հետ տիկնիկների հագուստներ էինք պատրաստում, տենց վաճառում էինք, փորձում էինք վաճառել։ Ես բղավում էի երկար, մի փոքր ճակերտները բացեք մեր հեռուստադիտողի համար, ինչու երկար դուք ցածրահասակ եք բավականին։ Այդ առաջին հայացքից է տենց, հավաստիացնում եմ, իրականում ինձ մոտ ամեն ինչ է երկար, բայց վերադառնալով անվանը, գրական կեղծ անվանը, երեխաներն այն արտահայտվելիս նկատի ունեցեք դա։ Շատ բարի։ Ամեն ինչը երկար լինելու մասին պետք չի խոսել հեռուստատեսությամբ։ Գրական կեղծանունը սկսվել է մոտավորապես, то есть արտադրվել է մոտավորապես 4 տարի առաջ ժամկետային ծառայության ընթացքում։ Ծառայել եք։ Ծառայել եմ։ Ընկերներիցս մեկը որոշեց, որ ինձ պիտի տա երկար կեղծանունը, ու այդ պահին ես Facebook-ում փոխեցի անունս ու դարձավ ճակատագրական երկար մեծացավ։ Դեև մնաց նույն հասակին, բայց բավականին երկարեց։ Հասկանալի է, եւս մեկ հարց։ Այս վայրում, Մուսալերում, այսպիսի սանրվածքով ձեզ ընդունում են թե ոչ, բարդություններ կան, օրինակ մեր ժամանակ, երբ որ ես տակավին երիտասարդ էի եւ երկար մազեր ունեի, խնդիրներ էին առաջանում, հատկապես հարավ-արևմտյան թաղամասում, երբ որ հայտնվում էին, երրորդ մասում եւ վերի թաղամասեր կային։ Իրականում կարծում եմ, սորեն, ամեն ինչ սովորելու վրա է։ Սովորացել եք։ Սովորեցել եմ, իհարկե սովորեցել եմ, հա։ Բայց խնդիրներ եղել են։ Խնդիրներ միշտ կան, հա, հա, իհարկե։ Մարդկանց համար ինչ-որ նոր բանը նոր ու անհասկանալի, բայց բոլոր պարագաներում իրենք պիտի տեսնեն, չէ, որ իրենց հարևանությամբ ապրում է, օրինակ, մարդ, ով քայլում է ձեռքերի վրա եւ ոչ թե ոտքերի, մարդ, ով գլուխը գորում է այսպես եւ ոչ թե չգիտեմ։ Այո։ Այսինքն դուք ընտելացնում ենք իրար, փորձում ենք մցնում մեր մոխրագույն կյանք։ Փուսամ։ Իսկ դարպասը ինչու չեք ներկում։ Դարպասը ինչու չեմ ներկում, իրականում ամեն ինչ այնպես է, ինչպես որ կա։ Ես տանը չեմ լինում հաճախ ու չեմ հայրս էստեղ չի ապրում, այս պահին աշխատում ու ապրում է Մոսկվայում, կովիդի պատճառով չկարողացավ վերադառնալ, բայց իր գալուն պես երևի միասին կհամագործակցենք ու այն վերանորոգա կներկենք դարպասը։ Կներկենք դարպասը, կներկենք իրար, կներկենք այն, ինչ դեռ ներկված չի։ Ես դες ինչպես դիմեմ, երկար։ Ինչպես հարմար է, պես ցանկալի է երկար։ Երկար կդնեմ։ Ահա։ Երկար, այ շամբուն եք սարքե։ Ահա։ Մենք սեսմիկ գոտում ենք ապրում։ Ասենք այդ քարերը դրել ենք։ Բնի գլխին։ Նայեք, այ դեպ սեսմիկ ծառայության կարծեմ վարձությունը փակվեց թե ինչ։ Ահա։ Մեր կառավարությունները մտածեց, որ այս տարածաշրջանում այլևս երկրաշարժ չի լինի։ Ահա։ Եվ փակեցին։ Բայց դուք չեք մտածում ձեր շան մասին։ Իրականում շունը իր մասին բավականին շատ ողքում է ու շատ քիչ է հայտնվում այն տարածքում, այսինքն չոր խնդիր չկա էլի մտածելու։ Չէ՞։ Լավ,
Եվ տեսնում եմ խաղող եք, հա, աճեցնում, ճիշտ է։ Խաղող կար ի սկզբանե այդտեղ, երբ որ շենքը դեռ չկար։ Հա։ Իս նպատակը ո՞րն է, գինի, օղի։ Պապիկից է եկել, իրականում հողա տարածքը պապիկինն է, ու ինքը խաղողի դաշտեր շատ ունի, ստեղ ու ստեղից դուրս։ Ամբողջը իր ձեռքի աշխատանքն է, այսինքն չոր ոչ մի նպատակ չկար գինու կամ այլ բանի։ Շատ լավ, երկար կանգնեցինք արևի տակ, կարող ենք այս ծածկոցի տակ փոխտերը։ Իհարկե, համեցեք։ Ահա, դե երկար, ես խնդրում եմ մի փոքր պատմեք ձեր մասին, ինչու սկսեցիք գրել, երբ այն սկսեցիք գրել և ինչի մասն եք գրում, երեք հարց շատ կարևոր։ Սկսեցիք գրել երկրորդ դասարանից, հարցերը մի քիչ, պատասխանները մի քիչ խառնում եմ։ Սկսեցի գրել երկրորդ դասարանից, երբ առաջադրանք էին տվել գրելու քարյակ։ Ըստ ձեր հարևանները միշտ են սենց խանգարում։ Հարևանները առհասարակ միշտ խանգարող են լինում։ Հա, չկա հարևան, որ չի խանգարում։ Զենֆիրան էպսի երկնի խոչ, յա, օդիո սասիդ։ Մենք էլ իրանց ենք խանգարում։ Հա։ Так, երկրորդ դասանից։ Երկրորդ դասանից սկսեցի գրել, նույնիսկ հիշում եմ, ամռանը ձուն է գալիս, ծիրանի ծառից բանան եմ քաղել, ամպը գոռաց, տունը փլվեց, լճակում լողացող բադեր։ Աբսուրդի մեջ էի գրում փաստը։ Փաստորեն, ես հետո եմ հասկացել։ Ծիրան ձուն, բանան, հա։ Ինչու սկսեցի գրել, երբ խնդիրները ավելի շատ էին, քան ես։ Այո։ Շատ է խանգարում։ Չէ։ Երբ խնդիրներն ավելի շատ էին, քան ես, երբ առհասարակ ամեն ինչ ավելի շատ էր, քան ես, այդ պահին սկսեցի լուծել խնդիրներս բանաստեղծություններով։ Մուսալերցին ինչ խնդիր պետք է ունենա։ Մուսալերցին խնդիրներ չպետք է ունենա, բայց 50 օր դիմացել էին մուսալերցիկ։ Առհասարակ դպրոցից սկսած շատ ընկերներ չեմ ունեցել ու շատ քիչ եմ շփվել։ Ինձ թվում է դրանից եկավ, հա։ Ո՞նց է քիչ շփվում, զգում եմ։ Հա։ Հա։ Այդ երկատվածությունից է գալիս, երբ ընդունում ես, որ տենց մի քանի մարդ կա հետդ, ու տենց մի քանիսին էլ հաշվետու ես, մի քանիսին էլ պարտական ես, մի քանիսին էլ պիտի ընտելացնես։ Այդտեղից սկսվեց, հա, երբ որոշեցիր, որ այսօր այն օրն է, երբ բարերը պիտի տենց նկարեն քես, նկարեն մուսալերցի լինելու փաստը, նկարեն։ Երկար, պիտի խնդրեմ մի փոքր ավելի պարզ լեզվով խոսեք, որովհետև պարզ մարդիկ են մեր հեռուստադիտողները, ձեր բարդ տեքստերը եւ նախադասությունները դժվար ընկալելի են։ Լավ, հասկացանք, որ պատասխանեցիք ինչու գրեցիք, եւ երրորդ հարցը մնաց, ինչի մասին էիք գրում կամ գրելու եք կամ գրել եք, որովհետև տարբեր երևի տարիքներում փոխվում է գրելու մասին թեման։ Գրում եմ ներքին վթարներից, այսինքն այն բոլոր խնդիրների, որ կյանքի, հա, ինչ-որ գոյաբանական ու ոչ գոյաբանական իմաստներով տենց խնդիրներ են ունենում մարդիկ, ու այդ խնդիրների մասին եմ գրում առհասարակ։ Գրում եմ պարակամոքսյան մասին երկար եք մտածել, ներքին վթարներ։ Ներքին վթարներ։ Առաջին անգամ եմ լսում իմ կյանքում։ Չէ, երկար չեմ մտածել։ Ինձ թվում է դա եկել է Հովհաննես Ժանշատ Եգյոզյանից։ Հա, ինքն է շատ խոսում ներքին վթարների մասին։ Մեր ընկերն է։ Հա։ Ինչու փախավ Փարիզ, Ֆրանսիա։ Խոստացել է վերադառնալ։ Քաղաքացիություն ստանալու պես խոստացել է վերադառնալ։ Իդեպ ողջունում եմ Հովհաննեսին։ Մենք էլ ենք ողջունում, շատ հետաքրքիր է գրում, շատ հետաքրքիր տղա է, ափսոս դրամատիկական թատրոնը կորցրեց նրան որպես դերասան, խմբի վարիչ, բայց հուսանք կվերադառնա։ Հուսանք կվերադառնա, հա։ Ներքին վթարները եկել են Հովհաննես Տեգյոզյանից։ Առհասարակ ներքին վթարները նրա մասին են, թե որ պահին է քեզ անհարմար ապրել իրականության մեջ։ Այդտեղից սկսվում է բանաստեղծությունը, տեղից սկսվում է ապակին կոտրվել, ու դու անտա ծեծում ես ծեծած տեղը։ Այդպես ստացվեց գրելը։ Գրում եմ հենց կոտրված ապակու մասին, փշուրների մասին։ Հիշում եք, չէ՞, մենք քաղցած ենք եւ մենք եկել ենք ձեր տուն, որպեսզի դուք մեզ համար պատրաստեք, հուսամ խոհանոց ունեք։ Խոհանոց ունենք։ Եվ ի՞նչ եք մտածում, ի՞նչ պետք է պատրաստեք, վթարված ապուր, վթարված աղցան։ Վթարված աղցան։ Իրականում շատ-շատ եմ սիրում մեքսիկական խոհանոցը,
ու քանի որ գիտեմ որ դուք էլ միշտ չեք ուտում սուրեն եւ ես չեմ ուտում բայց Դավիթը ուտում է Դավիթի համար էլ ունենք ուտես ձեզ փոխարեն կարող է ուտել հա պատրաստելու ենք մեքսիկական երկու ուտես մեկը աղցան մեկը տակ ուտես առաջինը գուակամոլեն աղցան եւ երկրորդը ֆախիտան ֆահիտան դիրապետում ենք խանոցին լավ չէ բայց բավականին դիրապետում եմ խորհարարական գիրք գրել խորհարարական գիրք չեմ գրել բայց վերջերս մորս մորս ներսում տենց խոհանոցային տուն թանգարան ենք բացել մաման օգնում է շատ լավ բարբերաբար գնումներ պիտի կատարենք թե ոչ կարծում եմ գնումներ պիտի կատարենք դե առաջարկում եմ այս պահին ընդմիջենք գնանք գնումներ կատարենք վերադառնանք եւ մեր այս աբսուրդի ժանրի մեջ խոսակցությունը կշարունակենք գնացինք լավ ընդմիջենք Դե լավ, հերիքա խանգարեք, էլի։ Կարամ ասեմ։ Լուրջ կարամ ասեմ։ Չես ուզում հասկանամ։ Ամեն ինչ նորմալ է։ Միտը սա տարօրինակ է, ես պահում։ Ես տարօրինակ եմ հարասարակ։ Հա։ Դրամաց ձեզ այդպես միանշանակ չեն ընդունում եւ անցալում։ Երևի։ Ես էլ եմ տարօրինակ, բայց ձեր աստիճանի չէ։ Այդ աբսուրդին հասնող տարօրինակությունը չկամ։ Երևի ես փոքր տարիքում ընկել եմ շատ լուրջ։ Փոսը։ Հա։ Երևի դիդեմ։ Ընդհանրում եմ։ Ինչև է։ Չնայած բոլոր տաղանդավոր գրողները, նկարիչները, արվեստագետները շատ տարօրինակ են եւ հասարակության լայն շերտերի կողմից ոչ ընդունված, այնպես որ ցես համբերություն ուժ ու երան դիմակայելու, դիմադրելու այդ կոտրվածքին։ Շնորհակալ եմ, հուսամ շուտ կապակին մի վերքերես։ Այի, երբ որ վերջացրեցինք նկարանումը, իրանք էլ վերջացրեցին։ Դիտմամբ են անում, չէ՞։ Կյանքի օրենքն է այդ։ Ախր ինչի՞։ Ախր ինչի։ Ախր ինչի։ Չգիտեմ։ Լավ գնանք խանութ։ Երկար, դե քանի որ պետք է գնանք գնումների, ուղորթեք մեզ։ Արդյոք Մուսալերում ձեր գյուղում կա վայր, որտեղից կարող են գնումներ կատարել։ Գյուղում կա վայր, որտեղից կարող են գնումներ կատարել, բայց կարող են գնալ կամ դեպի Էջմիածին, ահա, կամ դեպի Երևան։ Նաև օթանավականն է մոտ։ Կարող են գնալ օթանավակայան։ Թռնենք Չինաստան։ Ինչի Չինաստան։ Այնտեղ մատ չլի ամեն։ Հա։ Այո։ Եվ կովիդը այնտեղից սկսեց։ Հետ տանենք կովիդը։ Գնումներ կատարենք կովիդը ու հետ տանենք։ Վերադառնանք։ Գնանք։ Լավ։ Դեպի Էջմիածին ինստում է։ Իսկ ինչով եք դուք տեղաշարժվում, մեքենավարում եք։ Մեքենա չեմ վարում, մեքենա երբեք չեմ վարել։ Նստել եք բայց մեքենա։ Իհարկե։ Հիմնականում տաքսիներով եմ գնում գալիս։ Ձի։ Ձի փոքր տարիքում եմ նստել։ Չէ, գյուղում եք ապրում, ընդունված է, չէ։ Ես օրինակ կերազեի սպիտակ ձի ունենայի եւ ինչպես ոմանք այդ սպիտակ ձիու վրա վերադառնայի քաղաքականություն։ Նախընտրում եմ հեծանիվ։ Հեծանիվ։ Կամ ավանակ։ Բայց դի չէ։ Շատ լավ։ Ձի գյուղում չկա։ Դավիթի մի քանի ձի ունի Դավիթ։ Նիսան։ 200 ձի ունի այս մեքենա։ Դավիթի մեքենայով գնանք դեպի Էջմիածին, գնումներ կատարենք եւ վերադառնանք։ Խոտը վառվել է, ինչ չեք ջրում։ Գջրենք դե, գջրենք։ Գնացինք, լավ, գնացինք։ Այս կողմից պիտի խնդրեմ ձեզ նստեք։ Ահա։ Եփ։ Գնացինք։ Նստեք, գնանք։ Երկար։ Ուզում եմ սովորել ձեր անուն արտասանել։ Երկար, հա։ Երկար։ Ուղիղ պիտի գնամ։ Ուղիղ։ Հա։ Իսկ երբ որ մեքենայով երկար ճանապարհ եք գնում երկար։ Ձեզ մոտ ինչ-որ բանաստեղծություն ծնվում է, թե ոչ։ Ոքե շնչում է ճանապարհը ձեզ։ Եկեք միասին բանաստեղծություն հորինենք, հա։ Ես կսեմ, դուք շարունակեք։ Կարծում եմ այդքան հեշտ չի բանաստեղծություն գրելը։ Նույնիսկ անհնարին է բանաստեղծություն գրելը։ Ուղիղ պիտի գնամ։ Աջ։ Աջ։ Այստեղից աջ, հա։ Ահա։ Բայց ճանապարհը երկար ճանապարհ գնալու դեպքում ոքե շնչվում է։ Վերջինը Գյումրի գնալուց էր, որ հա ոքե շնչվել։ Չէ, բայց ուզում եմ միասին process-ը հասկանանք, ինչպես է ծնվում բանաստեղծությունը։ Նայեք, ես կսեմ։ Մի շոկ շափատ առավոտյան
մի շոգ շապատ առավոտյան եկավ Սուրենը քաղցած չի կպնում արցակ պոեզիան հանգավորում չի սիրում, առհասարակ պոեզիան կանոններ չի սիրում ոստիս ու լավ դուք սկսեք, ես շարունակեմ երկար, ես սկսեմ, դուք շարունակեք իմպրովիզացիայի այո ճանապարհը Դավիթը կարծում եմ ներողամտաբար կմոտենա հարցին, խնդրեմ, որտեղ նրա գործն է դժվար, այս երկասարքը պահում է ձեռքերի վրա, ինքը Սուրենը քաղցած էր այնքան, Սուրենը քաղցած էր ահագին, չէ, դե սկիզբը տվեք, այո, այդ սկիզբը, Սուրենը քաղցած էր այնքան, Սուրենը քաղցած էր ահագին, եկավ շոկ ժամին չի կպնում, ախր մի փոքր հանգա կպցնողից է, իրականում կպցնողից է չէ, չկպավ դե ասում եմ բանաստեղ երկարը երկար մտածեց և ոչինչ չմտածեց ողջույն երեմ երկար շիվ այո խորթազգիների ընտանիքին պատկանող օտար բույս Զանգը հնչեց մեքենայում Երկար Զանգը հնչեց ընդհատեցինք, բայց մենք հաղորդման այս հատվածում շատ մի կարևոր հարց ունենք, որ պիտի տամ եւ դուք պիտի պատասխանեք Հասում եմ Ինչը կարելի է փոխել Հայաստանում, որ մեր հայրենակիցների կյանքը մի փոքր ավելի հեշտ դառնա, մի փոքր ավելի այսպես քաղաքացին թեթևասնի իր հոգսերը, ինչ-որ բանք առաջարկեք? Վերադառնալ դպրոց, կարծում եմ, ամեն ինչ սկսել զրոյից, սովորել, որտև իմ կարծիքով ինչ-որ մի բան սխալ ենք սովորել դպրոցում, ինչ-որ մի բան լավ չենք յուրացրել ու շաղկապված սխալը հասել եմ ինչև էսօր, իսկ եթե շատ իրատեսական, պիտի սկսենք ընդունել իրար, պիտի սկսենք տարբերություններին գեղեցիկ նայել, տարբերություններին խաղաղ նայել, տարբերություններին հավատալ, վստահ էլ իրոք, երբ ինչ-որ մի բան տարբեր է շուրջը, փորձել հասկանալ մեկնակետ այդ տարբերության, որտեղից է սկսվում, ինչու է տարբեր, ինչից սկսվեց այդ տարբերությունը, ինձ թվում է, երբ սկսենք տարբերությունները ճանաչել և ինչ-որ տեղ նաև հարգել, կսկսվի այդ տեղ ամենադրականը, ծաղկումը Հայաստանի, մի տեքստ ունեմ, ասում է, սա փոքր երկիր է, փոքր ու նիհար, նիհար ու ծմահ, Սա երկիր է, որը սրտի խնդիր ունի և դիաբետ շաքարային։ Սա երկիր է ցոգոլի ու ծիրանի խիստ անձնական ընտրության մասին։ Երկիր, որտեղ ճտերին աշնանն են հաշվում, իսկ ձմռանը ստիպված մորթում նույն ճտերին։ Սա երկիր է պարտքի տետրում բարոյական լինելու և նա մանավանդ երազիմ երկիր, որի հոգսերը բնական մի բան է, իսկ հույսերը ծուռ։ Այս երկիրը պահողները կուլ են գնում և հավասարապես կուլ են տալիս չպահողները։ Բայց այն ու ամենայնիվ սա փոքր երկիր է, փոքր ու նիհար, նիհար ու ծմահ, սա երկիր է, խոստանում եմ, ու ինչպես ես տեքստումը ասվում խոստանում եմ, որ Հայաստանը մի օր կլինի ավելի ծաղկած ու ավելի ծաղկուն, ավելի հերմետիկ, ավելի հարմարավետ ապրելու համար, և ոչ մի քաղաքացի չի մտածի Հայաստանը լքելու մասին։ Շատ հետաքրքիր նախնդրական քարոզ արշավի տեքստեր էր իմիջերը։ Փորձում եմ։ Գեցեք, խանութ գտա այստեղ, Մուսալեռը գրված, փորձենք այստեղից գնումներ կատարել։ Փորձենք։ Դե գնացինք։ Շնորհակալություն, երկար։ Շնորհակալ եմ ձեզ։ Եվ այսպես մենք գտնվում ենք Երևան Էջմիածին Մայրուղու վրա և գտանք մի գողտրիկ խանութ, որտեղից կարող են գնել փայտածուխ, մեզ հարկավոր այսօր։ Փայտածուխ հարկավոր չի, կարծում եմ։ Դե գնանք ներս տեսնենք ինչ է հարկավոր, գնում ներկացանք։ Ահա։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Խնդրեմ երկար, ինչ պետք է գնեք այսօր։ Մի քանի մթերքներ կա, որ
տանը չունեմ, ինձ թվում է դրանք պիտի գնենք, բայց ի՞նչ արկավոր, խնդրեմ։ Եգիպտացորեն բերել ենք եթե։ Եգիպտացորեն բերել եք։ Բերել ենք, քիչ անց կհանձնենք ձեզ։ Ուրիշ ինչ։ Գնանք բանջարեղենների հատված, ինձ թվում է։ Բանջարեղեն չունի։ Խանթում բանջարեղեն չկա, ցավոք սրտի։ Բայց ես գտա ինչ կարող եմ խմել։ Գազարի հյութ։ Ընտիր։ Կարող եմ։ Իհարկե։ Դու կցանկանաք երկար։ Carrot fresh, այո։ Չգիտեմ որքանով է բնական, բայց նման է բնականի։ Քավի դու կցանկանաք գազարով հյութ ըմպել։ Ոչ։ Եականում նասկիների մեծ հավաքածու ունեմ, ու եթե նասկի կարելի է։ Բայց ես չէի, ես մտածում էի դուք հայերեն գիտեք նասկին ինչպես է եւ որպես Գուլպան։ Այո, գրող հայերեն բառապաշար։ Գիտեք փոխառությունները հրաշալի բաներ են, տարբեր լեզուներից փոխառությունները։ Դրանք օգտվում են լեզուն դարձնել ավելի ընթերնելի եւ ժամանակակից։ Մտել գնելու գնացին Գուլպա։ Կարելի է, գիտեք։ Սա աբսուրդ ժանրի բանաստեղծություն է ստացել։ Եվ քաղցած սպասում են, հա։ Դե խնդրեմ, ընտրեք Գուլպա։ Ես թվում եմ կարելի է սպիտակ գույնը վերցնել, սպիտակ գույնից քիչ ունեմ։ Հա։ Եվ խմելու բան կարելի է վերցնել։ Այո։ Բայց ինչի դուք չնկատեցիք այս հետաքրքիր Գուլպան, նայեք ինչ հետաքրքիր է։ Դե եթե կնվիրեք ինձ։ Իհարկե, դա էլ կնվիրեմ, սա էլ կնվիրեմ։ Ընդդիշ, հրաշալի։ Բարապես, ես այսօր շատ բարի եմ։ Ինչ ցանկանում եք, բերեք, գնենք նվիրենք ձեզ։ Հրաշալի է, ես չգիտեի, որ քաղցած սպասում են այսքան։ Մենք մեր գրողներին աջակցում ենք, գրողներին լավ չի հնչում, գրող հրապարակա բանաստեղծներին, այո, շնորհակալություն։ Իսկապես, բանաստեղծները հիմա շատ աջակցություն է հարկավոր։ Աջակցություն է հարկավոր ու շատ քիչ են վաստակում։ Ու եթե նման հաղորդումները շատ լինեն, Էդուարդ Միլիտոնյանը շատ հաճախ դիտում է մեր հաղորդումները եւ հաշվի առնի, որ ձեզ պետք է աջակցել։ Շնորհակալություն։ Էդուարդ Միլիտոնյան։ Շուտ եմ ցանկանում գնել։ Բայց մեզ բանջարեղեն է հարկավոր։ Իսկ ինչի դու բանջարեղեն չունեք։ Դա բարդ հարց է։ Բարդ հարց է։ Գյուղում բանջարեղեն ով է վաճառում։ Իսկապես։ Ինչպես եմ խոստացել, ես պետք է նվիրեի ձեզ Գուլպաներ։ 1480 դրամ, խնդրեմ։ Ուրեմն Դավիթի հետ միասին հասկացանք, որ Գուլպայով ոչինչ պատրաստել չի լինի, որոշեցինք կանգնել ձուկ գնել։ Գուլպան նվիրել եք։ Հա, բայց Գուլպայով չեն կարող ինչ-որ բան պատրաստել։ Տան։ Բարև ձեզ։ Բանջարեղեն փաստորեն ունեիք տանը։ Բանջարեղեն տանը ունեինք։ Ավոկադո ունեիք, բայց։ Ավոկադո ունենք, առհասարակ մաման հրաշալի վաստակավոր տնային տնտեսուհի է, ու գրեթե միշտ բոլոր անհրաժեշտ մթերքները կա, բայց ձուկ չունենք։ Կարող ենք բռնել, հա, ձուկնել։ Կարող ենք խորովել ուտել։ Հələ տեսնենք։ Գրողները կարողանում են ձուկ բռնել եւ ինչ երկխոսություն է սկսում ձկան հետ։ Գրողները Միանգամից երկուսն են կարողանում բռնել, բայց մեկը դուրս եկավ, ոչինչ։ Մեկը դուրս եկավ, ոչինչ։ Շատ շատ փոքրիկ էր։ Ինձ թվում է այդ փոքրիկին կարելի է չբռնել եւ մեծը։ Իհարկե։ Դե խնդրում եմ, ինչ երկխոսության մեջ կմտնեք։ Ենթադրենք ոսկե տեխնիկա։ Ասում եմ, ես վաղը երբ վերջնականապես հեռանաս ինձնից, ես կխնդրեմ բոլոր ձկներին խոսել, լողալ ու պարել իմ մասին։ Ձկները կանեն հնարավոր ամեն բան, որովհետև ես եմ խնդրել նրանց, որովհետև սերը սիրողի ավելի մեծ է, ավելի համարձակ, ավելի կծու, քան մարդը, որ չի կարողանում իր մեջ տեղավորել ավելի համարձակ, ավելի մեծ, ավելի կծու ձուկը։ Դուք որոշել եք այսօր մեզ հոգևոր սննդով կերակրել, շնորհակալություն, բայց դուք ինքներդ կարող եք հիմա այս ձուկը մշակել։ Ես չեմ ուզում այս ամենին ականատես լինել, թողեք թող մասնագետը մոտենա։ Եվ կշարունակենք դրամարկի մոտ մեր։ Շատ բարի։ Ահա։ Եվ հիմա տեսնենք, որքան պետք է վճարենք ձկան համար։ Ոչինչ չէ, որ փոխվեց մեր պատմությունը։ Ճաշացան։ Իհարկե, ոչ։ 1300 դրամ։ Առաջարկում եմ ես վճարել, քանի որ դուք ինձ նասկի եք նվիրել, ես էլ ձեզ ձուկ նվիրեմ։ Գուլպա։ Նասկին ավելի
կիրառական է, ասկին ավելի հարմարավետ է արտասանելու համար։ Կարա բոչը տեսա կացինը, հիշեցի հեքիաթը կացնով ապուրը, հիմա գուլպայով ապուր ստացվում է։ Գուլպայով ապուր, խնդրեմ համեցեք։ Շնորհակալություն։ Ես ձուկ չեմ ուտում առհասարակ, բայց կարծում եմ ես կուտեմ ձուկ։ Դուք կուտեք։ Ես կարող եմ իմ ձեռքով պատրաստել ուտել։ Ես միայն ուրախ կլինեմ, ավելի քիչ կտանջվեմ։ Լավ։ Շնորհակալություն։ Համեղ ճաշատեսակներ պատրաստելու գաղտնիքներից մեկը համեղ բաղադրիչներն են, օրինակ նպարեղեն, ալյուր և իհարկե համեմունքներ։ Իսկ եթե նաև գեղեցիկ փաթեթավորված են, մաքուր և տեսակները շատ, ապա պատրաստման ընթացքը դառնում է կրկնակի հաճելի։ Մարանիկ ընկերությունը սպարողին է ներկայացնում զավարեղենի և համեմունքների ինչպես ավանդական, այնպես էլ հազվագյուտ և հարուստ տեսականին։ Արդեն 20 տարի շուկայում է հայկական և շատ սիրված, համեղ և արագ պատրաստվող։ Կարգախոսը հիշում եք Մարանի քամի գաղտնիք։ Ընդրյալ հատի քամի գաղտնիք։ Մարանի խորտ եմ տալիս օգտվել։ Շնորհակալ եմ։ Կարծում եմ իրանցով ոչ միայն կարելի է կերակուր պատրաստել, այլև ձերքի աշխատանքով ինչ-որ հետաքրքիր բաներ, կոլաժներ կարելի է ստանալ։ Ձեր իրավունքն է։ Շնորհակալ եմ։ Սլաբադան ռուսական լավագույն սնունդ արտադրողներից, որ իր արտադրանքի համար ընտրում է միայն թարմ և բնական բաղադրիչներ։ Սլաբադա մայոնեզն ունի ընդգծված նուրբանբ, ուստի այն կարելի է օգտագործել տարբեր աղցաններ պատրաստելու համար։ Ցանկացած աղցան Սլաբադա մայոնեզով կդառնա նուրբ և համեղ։ Սլաբադա բուսայողերն ունեն հաճելի համ և բույր, տապակելիս չեն փոխում սննդի համը, օգտակարին ինչպես տաք, այնպես էլ սառ օգտագործման դեպքում։ Ըստ Ռոսկաչստվ 20 թվականի հետազոտության արդյունքների, Սլաբադա արևածաղկի ձեթը ստացել է 5 աստղ, մուտք գործել առաջին կարգի ձեթերի կատեգորիա։ Շատ որակով է, ես ձեզ խորհուրդ եմ տալիս օգտագործել Սլաբադա ձեթ և Սլաբադա մայոնեզ։ Շնորհակալ եմ։ Մամ հետ այսու, երբ ձեթ ուզես, կասես բեր Սլաբադա, օքեյ։ Աման տեղում չի, շատ բարի, շնորհակալ եմ շատ։ Այլո ապրանքանիշը սպարողին հայտնի է առավելապես զեյթունների լայն տեսականիով։ Ձիթապտղի վերամշակման գործանը միակն է ատմը ամբողջ տարածաշրջանում։ Ընկերությունները մշտապես դինամիկ զարգացման շնորհիվ այսօր հանդիսանում է սննդի արտադրության առաջատարներից և սպարողին է ներկայանում ոչ միայն ձիթապտղի, այլև պահածոների տարեց-տարի ավելացող լայն տեսականիով։ Որ պահածոն կնախնդրեիք։ Քանի որ ես ինքս մարինացված եմ, մարինացված ամեն ինչ շատ սիրում եմ, դրա համար չեմ կարող առանձնացնել մեկը։ Շատ լավ, ընկերության արտադրանքը չի պահանջում արհեստական սննդային հավելումներից, բարձր որակն ու համայն հատկանիշները ապահում են բացառապես բնական թարմ հումքով և համեմունքներով։ Ընկերության արտադրանքը ոչ միայն ներքին, այլ նաև արտաքին շուկայում շատ հայտնի է և սիրված։ Ես կարծում եմ ձիթապտուղ երբերից է առիթ ունեցել եք փորձել և խորհուրդ եմ տալիս նաև պահածոները փորձել Այլոյի։ Շնորհակալ եմ Սուրեն ջան, կարծում եմ բոլորից հատարհատ փորձելու եմ մամայի թեթև ձեռքով։ Martin Star ընկերությունը հանդես է գալիս նոր անակնկալով բարձորակումքից պատրաստված և անչափ համեղ պաղպաղակներով։ Կարող ենք փաստել, որ այս վառ ու գեղեցիկ փաթեթավորված շատ համեղ պաղպաղակները արդեն իսկ հասել են դառնալ շատերի սիրելին։ Նրբահան վանիլով, խրթխրթան վաֆլեկոնով, յուրահատուկ տեխնոլոգիայով պատրաստված թխվածքաբլիթով, հյութեղ ելակի օշորակով և շոկոլադով ատմարտինի պաղպաղակները կարող են ապահովել ձեր օրվա բարձր տրամադրությունը։ Ատմարտինն այս անգամ ևս հավատարիմ է մնում իր սկզբունքներին, ստեղծում է որակյալ և համեղ պաղպաղակներ։ Ատմարտինը համին դիմակայելն անհնար է, երկար երբևիցե փորձել եք ատմարտինի պաղպաղակները։ Եթե անկեղծ չեմ փորձել, բայց պաղպաղակը շատ եմ սիրում։ Ես խորհուրդ եմ տալիս, քանի որ շատ շոգ է մուսալերում, որը կնախընտրեք։ Ելակ մրգայինը, մրգայինը ինձ թվում է, հա, մրգային միջուկներով է սա։ Խնդրեմ։ Շնորհակալ եմ։ Ես էլ այ ելակի։ Դավիթ, ձեզ որը։ Չէ, Դավիթը թող աշխատի, մենք ուտենք։ Դավիթը աշխատի։ Հայաստանի օրենքն է այդպես, ինչ որ մեկը աշխատում է, մնացածը վայելում ուտում են։ Ընդիշ։
քեզ ինչ որ ձեր մայրիկն էլ այստեղ բայց ձեզ է հյուրասիր եմ մի հատ պահպահ լավ նենց համով է շատ ծիրուն է հա փորձել եք արդեն լավն է չէ հա ընտիրա ես ելակով ամեն ինչ սիրում եմ ու հատապտղային բե բարով տեսան երկար Ես պրեմիերա է, որովհետև ես առաջին անգամ եմ ձուկ պատրաստում ու պատրաստում եմ հենց ձեզ համար։ Ես հատուկ համեմունքն է, որը ամբողջովին պատելու ենք իշխան ձուկը։ Համեմունքի մեջ կա թթվասեր, սև բիբար, կարմիր բիբար, խմելի սունելի ու այլ մի քանի համեմունքներ, արդեն սիրողական։ Մորացակ, սխտորի փոշիկ այդ։ Սխտորի փոշի, ճիշտ է, սխտորի փոշիկա։ Օքեյ, չէ՞, ձեռքերով ամբողջովին լողացնեմ մեր իշխան ձկանը փայլատի թերի մեջ փաթաթեք տեղադրեք ջորոցը բայց հիշում եք չէ՞ որ մեքսիկական ինչ որ բան եք մեզ համար խոստացել պատրաստել այո ավոկադոյով աղցանենք պատրաստելու շնորհակալ եմ ինձ ինձ ձեռքերը մաքրում եմ ցանկանաք ես վերջացրեցի արդեն Ձուկը 20 րոպես պատրաստ կլինի։ Պատրաստելու են գուակամոլե մեքսիկական նախուտեստը, գուակամոլեն մեքսիկական շատ հայտնի նախուտեստ է, ես ավոկադո շատ-շատ եմ սիրում, բայց ավոկադոն Ադ Մարտինը պահպակ եմ շատ սիրում, վերջապես դերա այսօր։ Հա, Ավոկադոյի նախնական անվանումը 20-րդ դարի դարավերջին եղել է կոկորդիլոսային տանս։ Ելնելով իր կեղևից ու տեսքից, հա, բայց ու արհեստա վարժեք։ Բերքը եղել է շատ-շատ, բայց վաճառքն եղել է քիչ, որովհետև մարդիկ խուսափել են։ Վերջացնեմ։ Չէ, հլը մի րոպե։ Հա, մի բան եմ ուզում փորձել, տեսնեմ ինձ մոտ կստացվի։ Սենց, հա։ Ոնց արեցիք, սենց։ Ստոպ, սենց, գետ, հետարքիր ձևեր։ Շարունակեք։ Ես անթատ ընթատում եմ ձեզ։ Հրաշալի է։ Հա, ու բերքը եղել է շատ-շատ ու մարքետոլոգները որոշել են փոխել անվանումը, ըստ երևի։ Այն ժամանակ, հա, մարքետոլոգները։ Մարտիկ, ովքեր մի փոքր ավելի առաջ են մտածել։ Այն ժամանակ։ Հա, մոտավորապես 200 տարի առաջ։ Հա։ Փոխել են անվանումը, վերցրել են ազտեկական անվանում։ Հա, ավոկադոն, հատուկ բաղադրատոմս են գրել վերնախավի համար, բայց հետաքրքիր բան կա, նախքան ճակերտավոր մարքետոլոգների աշխատանքը, ավոկադոն համարվել է աղքատների ուտելիք, հա, աղքատների յուղ է կոչվել։ Այդ խաշի տարբերակն է, հա։ Երևի, չգիտեմ։ Հա, ու Շատ լավ։ Որպես ավոկադոն դարձել է տրենդային, հետաքրքիր բան կա։ Շատ լավ, մի պահի ես անեմ, էլի, հա։ Ընդդիր։ Տեսնեմ կստացվի։ Շատ հետաքրքիր է։ Հոպա։ Վերջ։ Բրավո։ Խոսենք մի փոքր, հա, ժամանակակից գրականությունից, որովհետև այն ամենայնիվ ես էլ եմ մի փոքր կապված գրականության միգուցե դրամատուրգիայի հետ ավելի շատ։ Ինչ ունենք այսօր, ինչ պատկեր։ Կան հետաքրքիր գրողներ բացի ձեզնից։ Դե, շատ ամպա գորգորա հնչում բացի ձեզնից, հետաքրքիր հեղինակներ կան, ավելին նրանք շատ են, ավելին նրանց կարդում են և նրանցից սովորում, այդ թվում նաև ես եմ սովորողներից մեկը։ Մեր հայրենակիցները կարդում են։ Մեր հայրենակիցները շատ են կարդում, ավելին ասեմ։ Դա լուրջ խոսակցություն է, կապակի մի վերածեք։ Ես ազնվության փոքր չեմ ասում։ Դուք մտնում եք Ռուսաստանի մետրո կամ, չգիտեմ, Եվրոպայի, տեսնում եք, որ բոլորի ձեռքը գիրք կա։ Շարունակեք պատրաստել, ես ուղղակի մեջ բերեմ։ Եկեք ազնվորեն ասենք, որ մենք կարդալ չենք սիրում, հա։ Մենք քիչ ենք կարդում, իհարկե քիչ ենք կարդում, ավելին մեր շատ գրողներ ինձ համար, հա, գրողներ կան, ովքեր ոչ թե գրում են, այդ թվում նաև ես, այլ միկադո եմ պատրաստում, կամ գուակամոլե մեքսիկական աղցան, բայց հուսանք, որ գրական դաշտը, գրական ոլորտը, իդեպ դաշտ կամ ոլորտ բառը շատ համապատասխանում է այս պարագայում, կզարգանա ու մարդիկ կհասկանան, որ գիրքը կարող է, տեքստը առհասարակ, բառը կարող է ղեկավարել
ղեկավարել աշխարհը։ Երկար, երկար, սա ձեր, հա, գիրքն է, երբ հրատարակվել։ Մոտավորապես 1.5 ամիս առաջ Անտարես հրատարակությունն է հրատարակել։ Մարտիրոսյան Արմենը, հա։ Այո։ Շնորհակալություն Անտարեսին։ Գուցե նվիրեք Դավիթին։ Ես հիմա կարդամ, Դավիթը հետո կկարդա։ Ես պատրաստել եմ իհարկե գիրք ձեզ նվիրելու համար, ավելին վերջում կմակագրեմ նաև։ Հա։ Մի սեր կա, որ միշտ գալիս է։ Գալիս է, երբ տեսքդ անտանելի է։ Եվ ոչ մարդկությունն է, մարդկությանն է սպիտանի։ Անգիր գիտեք, հիմա շառնակեք, հետո։ Չէ, անգիր ոչ բոլոր բանաստեղծությունները գիտեմ։ Մի սեր կա, որ միշտ գալիս է։ Գալիս է, երբ տեսքը տանտանելի է, երբ ոչ մարդկությանն է սպիտանի, ոչ բնությանը։ Գալիս է, երբ հարևան կանայք հեշտությամբ կամ մատների։ Հարևանի կանանց հետ գործ ունենք, ինչ ենք անում։ Այս պահին կտրատում ենք սոխը, հա, գուակամոլը մեքսիկական նախուտեստի համար։ Շնորհակալություն գրքի համար, հետո կմակագրեք։ Միջալուց շատ հետաքրքիր էր նաև այս երկար ոտքերը, նաև սև գուլպաները։ Ծակ։ Հա, մեկը ծակի, այո, չէի նկատե։ Իսկ ինչ դաջվածք ունեք ձեր ձեռքի վրա, ինչի համար։ Այս շատ փոքր տարիքում եմ արել այդ ժամանակ։ Եվ փոշմանել։ Չեմ փոշմանել, չէ, իհարկե չեմ փոշմանել, սովորաբար փոշմանում եմ, բայց չեմ փոշմանել։ Դեռ, հա, ոգևորված էի Շիլեով, նկարի Շիլեով, Էգոն Շիլեով, հա։ Շատ հետաքրքիր նկարիչ է Էգոն Շիլեն։ Ու էսքիզն էլ դաջվածքի այդ ժամանակ իմ եւ իրա դեմքի նմանությամբ էր արված։ Բրավո։ Լավ, էլ ինչ ունենք անելու, որպեսզի հասկանանք մեր ժամանակը սահմանափակ։ Ես կխնդրեմ, որ մայրիկ ինձ օգնի, որովհետեւ կպրատել է հարկավոր մանրացնել։ Հա։ Եթե կարելի է, մենք ընդմիջենք, թող մայրիկը ձեզ հետ միասին մանրացնի, կտրատի, եւ երբ որ գործողություն ունենանք հաջորդ, կմիանանք, լավ։ Եթե դուք դեմ չեք, իհարկե սիրով։ Մենք կողմ ենք միշտ։ Ընդդիր։ Դեմին։ Ընդմիջենք։ Ընդմիջենք։ Երկար։ Դե խնդրեմ, կարճ իմի բերենք, լավ։ Okay, մենք պոետիկ ստացվի, չէ՞, երկար կարճ իմի բերենք։ Պատրաստեցին գուակամոլը մեքսիկական, ու պատրաստում են գուակամոլը մեքսիկական նախուտեստը, ճզմեցինք ավոկադոն, ավելացրել ենք մանրացված սոխ, հիմա ավելացնում ենք մանրացված լոլիկը, իրան նաև անհրաժեշտ է մի փոքր կծու, այս պահին մենք օգտագործում ենք հենց այն ինչ պետք է, հավաներո կանաչ մեքսիկական կծուն, հավաներո պղպեղից է պատրաստվում, բայց դուք կարող ցանկացած կծու ավելացնեք, տեղեկանա կծվությունը, այսինքն փոքր կծության երանգ ստանալը, քան հենց բուն հավաներոն, հա։ Դավիթը էստեղպես մեսենջը։ Սա լոլիկա, լոլիկա մանրացրեցինք, ավելացրեցինք։ Ինչու եք մաքրե միջուկը։ Իրա պինդ հատվածն է պետք, կեղևի հատվածն է պետք աղցանի համար, որ ավելի շատ պյուրե չստացի, որովհետև ավոկադոն արդեն հարած է, հա, արդեն ճզմած է։ Հասկացար Դավիթ։ Հասկացար Դավիթ։ Ավելացնում ենք մի փոքր աղ։ Այդ փոքր չէ, շատ ավելացած։ Չէ, այսքանի համար ընդդիր է։ Եվ լայմի թարմ, ցանկալի է թարմ կամած, այս պահին թարմ կամած չունենք, մենք ավելացնենք ուղղակի լայմի հյութը։ Այս է Դավիթ։ Եվ հիմա մայրիկին կխնդրենք մի փոքր էլ մեզ համեմ կտրատի ուտա ու գուակամոլեն կպատրաստվի արդեն։ Վերջ, իսկ այնտեղ հավի կրծքամսի հետ ինչ-որ հավի կրծքամսի հետ անելու ենք շատ հետաքրքիր բան, պատրաստելու ենք ֆահիտա հավով։ Լավ, թերևս այս աղցանը պատրաստ է, ընդամենը կանաչի։ Ավելացնում ենք համեմը, այո։ Վերջ, կորիանդր։ Ընդմիջենք եւ կշարունակենք։ Չէ, բայց սեր ունես խոհանոց հետ։ Հա։ Ես իրականում շատ քիչ եմ պատրաստում, հիմնականում բանաստեղծություն եմ պատրաստում, բայց մեկ-մեկ ստացվում է, երբ պատրաստում եմ ինչ-որ մեկի համար, այսինքն ինձ համար չեմ պատրաստում։ Մի օր պատրաստի Նարինե Աբգարյանին կանչի, թող համտեսի։ Ընդդիր։ Ինչալից ինչպես ես վերաբերում իրան։ Հրաշալի։ Կարդում եմ, վերջերս Զուլալին կարդացի ու նույնիսկ նվեր եմ անում Զուլալին հաճախ ընկերներիս, ովքեր հետաքրքրված են Նարինեի։ Երեք խնձորն է կարդա։ Երեք խնձորը չեմ կարդացել։ Շառնակենք։ Շառնակենք։ Խնդրեմ։ Այս պահին հավի կրծքամիսը համեմել ենք։ Ինչո՞վ։ Համեմել ենք քրքումով, խմելի սունելիով, սև բիբարով, կարմիր բիբարով եւ վերջում աղ դիտանենք մի փոքր։
Միսը խորովելուց հետո, ոչ շատ չենք խորովում, բայց ավելացնելու ենք գունավոր պղպեղներ, սող, լայմի շուտ եւ վերջ, կարծես թե պատրաստ է։ Երկար։ Տեսնում եմ։ Երեք պատճառ ասեք, թե ինչու պետք է ձեզ կարթան մենք խորովել։ Առհասարակ ծանոթանալու համար, թե ինչ է կատարվում այս պահին գրականության դաշտում եւ ովքեր են գրականության գայլերը, ծանոթանալու համար ժամանակակից տեքստին, ժամանակակից խոսքին, որտեղ բարերը իշխանության են եկել եւ բարերը, ոնց հասկացանք վերջին շատ արագ զարգացող դեպքերից, բարերը կառավարում են երկիրը, բարերը կառավարում են ու բարերը շատ մեծ համակարգի ամենագլխավոր մասն են։ Այս պահին ես ապրում եմ, ես նկարում եմ, ես փորձում եմ բարերի հետ խոսել ու շատ դեպքերում քիչ ավելի պարզեցնենք, հա։ Եթե մենք փորձեմ իմի բերել ձեր ասածը, անընդհատ ասենք այս տարի ծիրան կա կամ մյուս տարի ծիրան կլինի, ծիրան կլինի, ծիրան կլինի, հա, դրա մասին է խոսքը։ Դրա մասին է խոսքը, այո, հա, բարերի ուժի մասին է խոսքը եւ շատ դեպքերում որոշակի բարերից հրաժարվելու մասին է խոսքը, այսինքն ճիշտ ժամանակին խուսանավել բազմաթիվ բարերից, որոնք չարիքաբեր են, որոնք չայո են, այո, չայո են, չհայո են, չարիքաբեր, հա, ասենք բան չէ, տատիներն են ասում, այն փող եմ գլուխս անիծվիքով, եսիմ ինչը եւ այլն, եթե ասում են, էլի կանչում են, տենց է լինում, հա, հա, արդյոք, բայց այդքան ասեցինք մենք հզոր բանակ ունենք, մենք հզոր բանակ ունենք, չգիտեմ ինչ եղավ։ Դե եղավ են ինչին։ Լավ, դրա մասին չխոսենք։ Հա, ավելի լավ այո։ Դե դու ասա ինչի մասին խոսենք, խոսենք։ Գրքերից, խանութից, պարս պայծառ բաներից։ Հա, ես մի քիչ բարձրացնում եմ սա։ Բայց այն ամենայնիվ չհամոզեցիք, ինչու կարթանք ձեզ։ Ինչու կարթակ ինձ։ Իվերջո հասկանալու համար ինչի երկար, ամենաառաջին հերթին, որտեվ առաջին ժողովածուից վերնագիրը հենց հարցականով երկար է, այսինքն հեղինակը ինքն իրեն հարց է տալիս, երկար թե չկար։ Հասկանալու համար ինչի երկար եւ ինչպես են խոսում այսօր երիտասարդ բանաստեղծները։ Ու ինչի՞ չէ նաեւ ոգեշնչվելու իրանցից։ Երկար, ընդհանրապես մեր երիտասարդները խոսքի խնդիր ունեն, չէ՞, թերի է նրանց խոսքը։ Գրեհի մի տեսակ, չգիտեմ, գրական, բեմական խոսքը եւ ֆիլմերում շատ տարբերվում է փողոցային խոսքից։ Ոնց բերենք միջինին։ Մինչև մտածեք, ես հիշեցնեմ մեր հեռուստադիտողին, որ այս հաղորդումը կարող են դիտել եթերի գնալուց մեկ շաբաթ անց, այցելելով չեն սպասում GTMK-ը եւ ոչ միայն այս հաղորդումը, այլ մեր բոլոր մյուս հաղորդումները, կամ կարող են հետևել մեզ Instagram-ում։ Մոռացակարծ։ Չմոռացա հարցը, գտա պատասխանը։ Այհենց վերադառնանք նախորդ հարցին համել։ Երկարին կարդալով այդ փողոցային ժարգոնը ու գրական խոսքը միջին է գա։ Կբերենք մեջտեղ ու կհասկանանք, թե ոնց իրանց իմի բերենք, ոնց բալանսավորենք տեքստը։ Պատրաստ է, հա, այսքան։ Պատրաստ չի, ինքը պիտի լավ խորովի, իրան փորձելու ենք։ Ավելացնելու բան ունենք, թե ոչ։ Ավելացնելու վերջում կփորձեմ ու աղի Հա։ Աղի հարցը կճշտենք։ Աղ միայն թե էլ ինչ որ մի համեմունք։ Աղ միայն։ Հա։ Ես կարծում եմ խանութում ամեն ինչ պատրաստ է, հա։ Ձուկը պատրաստվում է, ֆայիտան մեքսիկական պատրաստվում է, գուակամոլե աղցանն էլ արդեն պատրաստ է։ Խանութում այլևս նկարելու բան չունենք, ուղղակի ժամանակ է պետ, որպեսզի ավարտին գա այս ամենը եւ կհանդիպենք սեղանի շուրջ։ Կհանդիպենք սեղանի շուրջ։ Կհանդիպենք սեղանի շուրջ։ Մի բան մոռացա արծնեմ, իսկ հիմա մոդայի կա բան, բաց լեզվով, հայհոյանքներով բանով տեքստեր գրել, որպիսի վաճառվի, կա ձեզ մոտ այդպես։ Հիմա մոդայի կա մարդում, քաղաքացուն ընթերնելի բարերով խոսել, թե այդ բարերը ժարգոն կլինեն, թե փոխարված կլինեն այլ լեզվից, էական չի, էական է մտերմանալ ընթերցողի հետ, հասու լինել իրան։ Ոչ մի հարցից հստակ կոնկրետ պատասխան չեք տալիս, ասում եմ, կա ձեր գրականության մեջ, չգիտեմ, հայհոյանք, բաց տեքստեր, որոնք որ նաև նպատակ ունեն վաճառքի, վաճառքը ապահովելու, այսօր դա կիրառվում է հայ գրականության մեջ,
Ձեզ մոտ կա թե ոչ։ Չկան նման տեքստեր, կան տեքստեր, որոնք ուղղակի համապատասխանում են այսօրվա քաղաքացուն։ Դե արես տղուն հասկացի։ Ասում է, չկա նման տեքստ, կա տեքստեր, որոնք մի կա թե չկա։ Չկա, չկա, իհարկե չկա։ Հայոյանք չկա։ Դա, բայց կան տեքստեր, որոնք համապատասխանում են այսօրվա փողոցային լեզվին, փողոցային մտածելակերպին։ Ես իմ տեքստերի մասին չեմ խոսում, ես խոսում եմ, եթե ձեր տեքստերում կա թե ոչ։ Իմ տեքստերում չկա, բայց ես կողում եմ, որ լինի։ Վերջապես շնորհակալություն, ես կարծում եմ կներկայացնեք ձեր մայրիկին եւ մեզ եւ մեր հերոստատիտողին եւ կշարունակենք։ Հը, վաստակավոր տնային տնտեսուհի։ Հը։ Երկարի մայրիկ։ Ձեր ընթերցողներից։ Իմ, հա, ընթերցողներից ու այդ մեկ-մեկ խանգարումա նաև։ Նկատողություններ եք անում, հա։ Չէ։ Բայց հասկանում եք ինչ է գրում։ Շատ ուզում եմ որ անեմ, բայց չեմ անում։ Հասկանում եք ինչ է գրում։ Ես կփորձեմ կարդալ եւ կգրեմ ձեզ։ Եվս մեկ անհամեստ հարց եմ, հա, ցանկանում բարձրացնել մինչև բուն նպատակին անդրադառնալ։ Երկար դուք ձեր կնոջը պատրաստում եք այս սենյակ բերել, թե այստեղ նա պիտի ապրի։ Ինչի՞ չէ, վատա։ Չէ, շատ հետաքրքիր է, ուղղակի կարող է առաջի 2-3 օրը խելագարվել, հետո ու դրանից հետո էլ չտեսնի, չէ՞ իրան։ Հետո արդեն ամենից նորմալ կնա։ Բայց օրիգինալ է, ես կարծում եմ Երևանում շատ, Հայաստանում շատ աղջիկներ կան, որ այսպիսի միջավայրը նրանց դուր կգա, ինձ համենայն դեպս դուր է գալիս, շատ այսպես արվեստով լի եւ Դավիթ ասում էր, երկար էս խոսում, վերջացրու անդրադառնանք ուտելիքին։ Շնորհակալություն, որ պատրաստեցիք մեզ համար։ Շնորհակալ եմ գալու համար։ Սկսենք։ Սկսեցինք։ Բարեախորժակ։ Բարեախորժակ։ Դե Դավիթ, ինչ է պիտի խառնեմ, խնդրեմ ես։ Այս ֆահիտանամ թավայով տակ տշտժան խառնում ենք տորտիա հացի մեջ։ Ես էլ այսա գիտեմ ինչպես է պետք ուտել, հիմա փորձեմ։ Ինչ է հարկավոր։ Ավելացնում ենք գուակամոլե։ Հա, խնդրեմ, խնդրեմ։ Ահա։ Բայց սա այս տարբերակն էլա, չէ՞։ Այդ տարբերակը, հա, այդ որպես նախուտեստ, հա։ Որպես ստարտեր։ Ամերը։ Ավելացնում ենք գուակամոլե։ Ահա։ Հետո մի փոքր սալ, այ թթվասեր, միուցե թթվասեր բերես։ Լավ, հետո, առանց թթվասերի այս դեպքում։ Ավելացնում ենք թթվասեր, հետո ֆայտան, արդեն ժարիտված։ Փաթաթում ենք ու պատրաստում ենք մեր փաթույթը։ Այդքանը։ Եվ վայելում։ Այո։ Իսկ ես փորձեմ մի փոքր այս։ Ստացվեց։ Ես փոչ եմ սիրում։ Շնորհակալություն։ Անուշ լինի։ Բարեախորժակ։ Ես։ Վերջ։ Տեսմեք սերունդների տարբերությունը, որ նա, մենք որ երեխայինք վրաս գնում ենք թթվասերի հետևից բան, ասում եմ, մի հատ բան կբերես թթվասեր։ Վազի գնա բեր։ Օքեյ։ Համոտ քեզ։ Ձուկը լավն էր։ Հա։ Ահա։ Ամենի շտերնա։ Ասում եմ, չէ, երիտասարդները ընդվզող են։ Այո, բայց ձեր հարցին այս սենյակ չբերեք խելագարվում։ Հենց են հարցի պատասխանը, ինչի չես ամուսնանում, կխելագարվի, դրա համար չեմ ամուսնանում։ Շնորհակալություն, համեղ էր, բովանդակալից և հետաքրքիր, կարծում եմ ձեր ընթերցողների ընդրազանգվածը կավելանա մեր արդյունքի շնորհիվ։ Ցտեսություն։ Շնորհակալ եմ, շնորհակալ եմ Սուրեն և Դավիթ, համեցեք կրկին, լավ մնացեք, հաջողություն։ Դե ինչ, այսքաններ սպասում են հաղորդաշարի երկարի թողարկումը։ Հուսով եմ բոլոր այն մարդիկ, ովքեր ընթերցումը հետևում են ինձ, չհիասթափվեցին, իսկ այն մարդիկ, ովքեր դեռ չեն հետևում, կհետևեն։ Կարդացեք ժամանակակից գրականություն, հետևեք երիտասարդներին ժամանակակից, ովքեր շատ ասելիք ունեն, և կարծում եմ ասելիքը հենց նրանց ձեռքում է։ Ձեզ բարի եթեր, այսքանը։
Երկարը համեղ պատրաստեց, իսկ թե ինչ համ ունի նրա արվեստը, խորհուրդ եմ տալիս ծանոթանալ։ Կարդացեք։